Ալո։ Հա, մամ։ Չէ, տանը չի տատին։ Չգիտեմ, մամ։ Հա, պապան զանգել է։ Մամ, դա չգիտեմ, ոչ էի հարցը քննելու։ Ուֆ, լավ, հա, հաջող։ Ալո։ Նսի, գիտես, հեռախոսս ինձ պետք է։ Որտեղ կարող եմ տեսնել քեզ վերցնել։ Ես բարի գուն չկա, չհասկացա։ Ասում ես 20 տարեկան եմ, ուզում եմ շուտ մեծանամ։ Բայց էլ ուզում եի քեզ այդ հարցով օգնել։ Ինչի՞ չուզեցիր։ Մի ցինիկացի, հա։ Ասա ոնց կարող եմ հեռախոսս վերցնել։ Ընկերույթ լավ, հա։ Չկա, չի երևում։ Բա տենց ընկերություն են անում։ Չէ, իհարկե չեն անում։ Դու ինձ պարկ ես, չէ։ Այդ լավ բան չի, որ պարկ եմ մնում։ Դու ոնց ես կարող հանգիստ քնես։ Ես որ պարկ եմ լինում, ես չեմ կարողանում հանգիստ քնել։ Հալո։ Դե խոսա։ Մի ժամանակ լավ կարգին լեզու ունեիր, լավ բլբլում էիր։ Լսում եմ։ Դե ասա երբ ենք հանդիպում։ Չենք հանդիպում, լավ չես հասկանում։ Իսկ քո հերն ու մերը գիտեն, թե իրանց 16 տարեկան աղջիկը ինչով է զբաղվում իրիկվա ժամերին։ Գիտեմ, որ իրանց աղջիկը մեծ տեղիքի հետ է շփվում։ Խմում է, էլ ծխելու մասին դել չեմ ասում։ Մի խոսքով, ասա երբ ենք հանդիպում։ Չես լսում, քո հետ եմ։ Լսի, մի քիչ առաջ ասում էիր, որ 16 տարեկան եմ։ Ինչ ես ուզում ինձնից։ Չես վախենում, որ… Ինչ կա ծիծաղելու, որ մասներ այդքան հումորային։ Ցինիկ։ Հումոր չգիտեմ, բայց ես գիտեմ, որ քո համար ընթացքում սարսափ է լինելու։ Լսի, ես քեզ չեմ հասկանում։ Դու ասում ես ազատ աղջիկ ես, լավ ժամանակ ես անցկացնում։ Ես ինչքան հիշում եմ, դա վաղ անցյալում չէր։ Հա, լսի, մոռացա։ Ես քեզ մոտ բան էի ուզում հարցնել։ Մոտդ հայելիք, հա։ Հայելին ինչի համար է։ Ես քեզ մը շատ լուրջ բան եմ ուզում ասեմ։ Մի հատ լուսերը անջատում ես։ Ունայում ես հայելու մեջ։ Լսի, գլխիդ վերևը կարող է սպիտակ լույս կա։ Մարդ ես եսի։ Շատ խնդալու է։ Ուշքս գնաց, գիտես։ Լսի, ինչ որ մտքիդ դրել ես մոռացի այդ լինելու բան չի։ Հեռախոսս տուր ու վերջ։ Բա հետո։ Հետո այն, որ եթե հեռախոսս չտաս, քեզ համար շատ վատ է լինելու։ Ես պապայս կասեմ։ Ճիշտ է վրաս կճղայնանա, բայց կասեմ։ Ու այդ ժամանակ դու էլ ընկերդ էլ կտեսնեք ձեր հալը։ Սպասիլ։ Լեզուդ քեզ քաշի, ու ինձ մի վախացրու։ Քանի որ դու ես ինձ տեղ հրավիրել։ Այդ դեռ ապացուցել է պետք։ Իսկ ինչ վերաբերում է Լիզայի պապային, այդ լրիվ ուրիշ պատմություն է։ Էնպես որ զգույշ եղի։ Եթե իմացավ, քեզ գետնին տակից էլ կճարի ու կսատկացնի։ Լավ, դերասանություն մի արա։ Լսի, հեռախոսս տուր ու վերջացնենք, հա, ամեն ինչ։ Ես չեմ ուզում տանը խնդիրներ ունենալ։ Հա, լավ, հանգստացել է։ Ասա որտե ենք հանդիպում։ Ես արդեն ասեցի։ Լավ։ Ես կբերեմ հեռախոսդ։ Լավ, ուրեմն ոնց որ ասեցի դպրոցի մոտ, հա, ես դուրս կգամ կվերցնեմ։ Ու ամեն ինչի մասին մոռանում ենք։ Ինչ դպրոց։ Ավելավա դասերից հետո։ Ասեցի չէ, դպրոցի մոտ կբերես կվերցնեմ ու վերջել երբեք ինձ չզանգես։
Ամեն անգամ հենց այդ կնոջը տեսնում եմ, երազիս մի վատ բան լինում է։ Պապայիս գնալու օրը տեսա։ Այդ իմ կյանքի ամենավատ օրն էր։ Վերջին անգամ էի տեսնում պապայիս։ Հետո մաման հիվանդացավ։ Հետո ամեն ինչ լինում անենց։ Ես չեմ հասկանում, ինքը ինձ զգուշացնում է, թե երևի պետքա զգուշ լինեմ։ Արդեն սկսում եմ գժվել, իր բառերն եմ կրկնում։ Երազիցս դուրս էլ աչքիս երևում։ Այն օրը, որ մահերի հետ գնացինք այդ քուշակի տուն, ես չհիշեցի, որ ես այդ նույն կինն ում որ տեսել է երազիս։ Բայց նույն կինն է։ Ամեն անգամ ինձ ասում է, որ զգուշանամ։ Բայց ինչի՞ց։ Էլի պետքա վատ բան լինի։ Ես ամենաշատը մամայի մասին եմ մտածում։ Սիրտս անհանգիստ է։ Մենակ թե իր հետ վատ բան չպատահի։ Ալո։ Բարև, ո՞նց ես։ Ինչի՞ չես զանգում ինձ։ Բարև, լավ եմ Ինգա, դու ո՞նց ես։ Հա, աշխատանքի եմ։ Զանգեցի տեսնեմ, այդ ինչի՞ չես զանգում ինձ։ Չգիտեմ, հələ մի տեսակ անսովոր է։ Ինգա ճիշտն ասած, Լսի քեզ ինչ եմ ասում։ Այդ հեռախոսի քարտը միշտ միացրած կլինի, լավ։ Դու գործ չունես ոչ մի բանի հետ։ Հանգիստ կարող ես զանգել ուր ուզում ես, երբ ուզում ես, բայց ինձ էլ զանգի մեկ-մեկ, հա։ Մի խոսքով համակերպվի, որ դա քո հեռախոսն է։ Ինգա լավ էլի, չէ, պետք չի։ Ինչ։ Ես դու տեղից էլ շատ թանկ նվեր ես արել իմ համար։ Ես չեմ ուզում, որ դու վճարես հեռախոսի համար։ Ինգա ճիշտ եմ ասում, ես ինձ այնքան վատ եմ զգում։ Ախր, Ինչի համար վերջացրու։ չէ, խնդրում եմ էլի։ Ես եմ քեզ խնդրում։ Վերջ, այդ հեռախոսի համար ես չեմ վճարում, ոչ էլ դու։ Դա իմ օֆիսի համարներից է, ու օֆիսն է վճարում։ Լսի Աննա, եթե ինձ նվիրեին, այդքան չեմ ուչում չէի անի։ Բայց ինչ տարբերություն դու թե քո օֆիսը։ Մեծ, ու մի բան էլ, արդեն անհամացավ էս թեման։ Նվերի մասին այդքան չեն խոսում։ Ինձ արդեն սկսում ա թվալ, որ քեզ դուր չի գալիս իմ նվերը, հա։ Ես ինձ արդեն վատ եմ զգում, գիտես։ Չէ, շատ է դուրս գալիս։ Ամեն ինչ շատ լավ է, ուղղակի մաման էլ է ասում, որ դա շատ թանկ նվեր է։ Մայրիկին ասա, որ դա թանկ բան չի։ Լավ։ Ման էլ լավ, Հա, հեսա մի ժամից գնում եմ բերեմ տուն, հոր մոտ ա դեռ։ Գնամ բերեմ, արդեն կարոտել է։ կբարևես։ Եղավ անպայման։ Դե իմ համարը ունես, այլ օֆիսի համարն է, գրի մոտդ ու զանգի։ Հենց որ ազատ ես լինում, զանգի արի։ Մենք ուրախ կլինենք, որ հյուր գաս մեզ, հա։ Լավ, ես անպայման կգամ։ Դե հաջողություն։ Իմ ամաչկոտ ընկերուհի։ Հաջող։ Եթե այսօր էլ բարեհաճող անցնի, վաղ այդ հեռախոսը մոտս կլինի։ Ու վերջ։ Մաման էլ ոչինչ չի կասկածի։ Բա որ Լիզայի մայրը որոշի զանգել մորս, չէ վատ կլինի։ Թե այդ Լիզան ինչա գետնի տակն անցել։ Եթե հայրն ու մայրը մի բան իմացած լինեին, հաստատ արդեն մենք էլ կիմանայինք։ Չէ, մնում ա վաղը դրան տեսնեմ ու վերցնեմ հեռախոսս։ Գոնե մեկին տարբեր էին, չէի ուզենա դրան տեսնել։